Հաղթում եք։ Նկատի ունեմ, այս պարագայում ձեզ ում եք մրցակից համարում։ Ուրեմն եթե չի հաղթում, ժողովուրդը չի վստահում։ Հույս ունեք, որ այս դաշինքը, որը հիմա կկազմվի, կստանա ժողովրդի վստահության քվեն։ Ո՞րն է այդ երաշխիքը, որ կստանա քվեն։ Որովհետև բոլորը դաշտում ծանոթ են։ Նորությունը Սերյան Օհանյանն է։ Այսինքն Սերյան Օհանյանն է լինելու այն առաջնորդը։ Առաջնորդը չէ, բացի այն գրավականը, որ կհաղթի այս դաշինքը։ Կա այնտեղ նաև ամեն մարդ իր լուման կմտցնի։ Այնպես որ ես չեմ տեսնում որևէ մի խոչընդոտ։ Սերյան Օհանյանն է եղել պատճառը, որ դուք ընտրել եք հենց այս դաշինքը, պարոն Կարապետյան։ Մյուսները ոչ։ Դե ես արդեն խմբակային ասում դաշինքը։ Ես կստորագրեմ ու հետամուտ կլինեմ իմ, ես առաջադրվելու եմ ռեյտինգային Արարատի մարզում, անձամբ ես ծանոթ միջավայր է, մանավանդ Հովիկ Աբրամյանը չի խանգարի հիմա։ Նախկինում խանգարել է։ Այո։ Չէ, այդ հույսը չունեմ։ Շնորհակալություն։